Silahlı ailen akışlar. Kuyruğa yer paydır. Ben mi kanıyor araç? Portağına haytan alele. Var iştumenk tağoç. İştumenk tağoçayın paykari. Genumenk minçe verç. Այս իշխանություններին արային լայն ճշման տակ օր առաջ հերաստել։ Սիրելի հայրենակիցներ, մեկ տրված տեսակը տեսակ առավոտյան Իջևանից մեր արժանապատիվ հայրենակիցները քայլերտով շարժվեցին դեպի Երևան։ Վաղը ժամը 11:30 Տիգրան Աշենից դեպի Երևան կշարժվի մեր հաջորդ խումբը։ Դրանից հետո Հայաստանի մյուս երկու խորհրդանշական վայրերից, Սարդարապատից և Բաշաբարանից Եվս մեր արժանապատիվ հայրենակիցները խմբերով քայլերթով կշարժվեն դեպի Երևան։ Այդ քայլերթի ընթացքում մեր հայրենակիցները լինելու են Հայաստանի տարբեր բնակավայրերում, գյուղերում, ներկայացնելու են մեր երկրին սպառնացող վտանգները, համախմբելու են մեր քաղաքացիներին և ամսի 1-ին հասնելու են Երևան։ Այդ ընթացքում մենք միասին ամեն օր Երևանում կազմակերպելու ենք բողոքի տարբեր ակցիաներ, երթեր և ցույցեր։ Առաջկա 5 օրերի ընթացքում մեր նպատակն է ամբողջ Հայաստանում մեր ժողովրդին ոտքի կանտեսնել։ Մայիսի 1-ին մենք մինչև մեր խմբերի Երևան հասնելը ունենալու ենք մեծ հայրահավաք, բայց մինչև դա խնդրում եմ ձեզ բոլորիցդ ձեր ամեն օրյա մասնակցությամբ ցույց տաք, որ օրվա իշխանությունը մանդատ չունի երկիրը նոր զիջումների տանելու։ Կոչ եմ անում մեր սփյուռքի հայրենակիցներին, եկեք Երևան, Հայաստանի մարզի մեր բնակիչներին, երիտասարդությանը, մտավորականությանը ոտքի կանգնեք, մենք շատ ժամանակ չունենք, օր առաջ այս չարիքի կառավարությանը հերաստնելու ենք և հերաստնելու ենք միասին։ Սիրելի հայրենակիցներ, մինչև վերջ վճռական կամքով և հետևողական գնում ենք առաջ։ Սիրելի հայրենակիցներ, եվս մեկ կարևոր բան, մենք որոշում ենք կայացրել առաջկա պայքարը իրականացնել ցանցային և ապակենտրոն։ Բոլոր քաղաքական ուժերը, իրական ընդդիմադիր ուժերը, տարբեր խմբեր, անհատներ, յուրաքանչյուրը իր բողոքը այս չարիքի կառավարության դեմ ձևակերպելու է յուրովին։ Բայց բոլորս ունենք մի նպատակ, օր առաջ հերաստել այս չարիքի կառավարությանը։ Այսինքն մենք գործում ենք մեկ գաղափարախոսության, բայց ապակենտրոն ձևով։ Բոլոր նրանք, ում համար թանկ է Հայոց պետականությունը, իրենք մեր զինակիցներն են, մեր ընկերները, այս պայքարի առաջամարտիկը։ Բոլորս ունենք մեկ նպատակ, օր առաջ այս չարիքին հերաստնելու և հերաստնելու ենք։ Ձեր ցավը տանեմ, լինելու ա, քիչ ա մնացել, մինչև վերջ այլ ընտրանք չկա, հետքայլ չկա, նահանջ չկա, սեղանին դրված է մեր պետականության
Արցախի հարցը սիրելի հայրենակիցներ այժմ երթ շատ Երթի մեկնարկը համարում ենք տրված